Հասիության հետ առնչություն չունի, նաև փորձում է վարկաբեկել ու հեղինակազրկել, այդ թվում նաև աջօրտի ու Հայոց պետականության ազատագրության հարտակված բոլոր հերոսների, ճանով նա անարգում է բոլորին։ Ու այդ մարդը իր պարտությունները արդարացնելու, իր դավաճանությունը քողարկելու նպատակով պատրաստ է ցանկացած բղծության, այդ թվում նաև մարդկությանը հայտնի միակ շարժիչ ուժը, որ պետությունը կերտվում, պետականությունը ձևավորվում, այդ նույնիսկ երևույթը ոչնչացնելու։ Մի նպատակով իր իշխանությունը, իր հարստությունը, իր շրջապատի բարեկեցությունը զուտապահովել, ուրիշ ոչ մի բան չի։ Ամինասյան, Սամվել Բաբայանը գտնում է, որ խորհրդարանական ընդդիմությունը Փաշինյանի հետ համատեղ է գործում, այլապես մանդատները կդնի եւ պայման կկապի, որ ցուցակի բոլոր մարդիկ մանդատները չվերցնեն, այսինքն այսպիսի համաձայնության կգա եւ կլուծարվի, բայց դուք դրան չեք գնում, որովհետեւ պաշտպանում եք Փաշինյանին այդպես։ Սամվել Բաբայանի մտածողությունը այնքան կարճ է, որ նույնիսկ պաստրանբանությունը չի հասկանում այդ մարդը։ Եթե տենց լիներ աշխարհի բոլոր ընդդիմությունները բոլոր երկրներում, ցանկացած պահին արտաշ ընտրություն կբերեին։ Պարզ է, չէ՞, որ ընդդիմության համար ցանկացած ժամանակ արտաշ ընտրությունը կարևոր է, որովհետև դա հնարավորություն է, շանս է իշխանություն ունենալու։ Հետևաբար այդ պաստրանբանությունը այդ մարդը ոչ եթե չի հասկանում, ապա շատ վատ է, եթե հասկանալով է անում, ակնհայտորեն ցույց է տալիս, որ իր նպատակը մեկն է, գրավել են տեղը, որը որ այսօր քիչ թե շատ ընդդիմությունը փորձում է պայքար տանել, եւ սպասարկել Նիկոլ Փաշինյանի հերթական դավաճանությունը, կցվելով նրա այսպես կոչված պարտությունների գնացքին։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ գիտակցաբար այս պահանջը դնում են, նրանք բոլորը ըստ էության գտնում են այդ նույն գնացքի մեջ, ու վատը նա է, որ փորձում են մոլորեսնել են մարդկանց, ովքեր որ այսքան պարզ հստակ վերլուծությունը կարողանում են հասկանալ, որ արտահերթ ընտրությունների խնդիրը երկու տեղում, մեկ իշխանության, երբ որ իշխանությունը ինքը պետք է ցանկանա և գնա դրան, երկրորդը հանրային ճնշմամբ կարող է մեկել գալ այդպիսի իրավիճակ, երբ որ ճնշում է իշխանությանը, իշխանությունը ստիպված գնում է այդ ընտրությունների։ Մնացած դեպքում լիրիկա է և կեղծ թիրախավորում, այդ նաև խորհրդարանական ընդդիմության, որ այսօր փորձում են այդ կեղծ թեզով թիրախավորել, նորից եմ կրկնում, այս անտրամաբանական թեզը այնքան է սկսել տարածվել, որ չեն էլ հասկանում, որ եթե ընդդիմությունը այդ գործիքը ունենար, ապա բոլոր աշխարհի բոլոր ընդդիմությունները, հա, ցանկացած ժամանակ նոր ընտրություններ կազմակերպեն, կանեն։ Դա անտրամաբանական է, դա որևէ առնչություն չունի իրավունքի եւ սահմանադրականության հետ ընդհանրապես։ Տեսել եք Փաշինյանի ուղերձը անկախության տոնի հետ կապված, պարոն Մինասյան, այդ ուղերձի հետ կապված կխնդրեմ ձեր մեկնաբանություն, ինքը ներողություն է խնդրել ուղերձում բոլոր այն ակնհայտ եւ հնարավոր սխալների համար, որ գործել է, եւ մեր մեջ ասած գրել է, դեռ կշարունակեն գործել, որովհետեւ մարդը սխալական է, սա տեղ է թողնում նոր սխալների համար։ Ես կարծում եմ ընդհանրապես չարժի իր ուղերձներին անդրադառնալ, բայց եթե պետք է անդրադառնանք, այսանց հետո եթե ինքը ներողությունից հետո ասել, որ հեռանում է եւ ներողություն է խնդրում իր պատճառած ցավերի համար, նոր կընդունե եւ իր անկեղծությունը կգնահատի, բայց ինքը անկեղծ չէ, ինքը հերթական կեղծիքն է անում, հերթական պարտությանն է նախապատրաստում, հերթական սխալի անվան տակ փորձում է հերթական զիջումները տանել հայ ժողովրդին։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ շնորհավոր անկախության օրը, տոնը, եւ մենք պարտավոր ենք այս տոնը նորից վերածել իրական տոնի, եւ Հայաստանով, Արցախով, հայ ժողովրդով աշխարհասփյուռ կարողանանք հստակ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ ինքնիշխան պետություն է։ Շնորհակալություն։